Selamus nu sunt cea de la pedagogia sa corzițiune, ci nu sați. Գիշերներն էր անձրև կուկա, չենք հնարավոր չէ, չենք հասցնել։ Ստեղից վերոն ծագեցինք, շլանգով ջուրը դուրս կուկա, դեպի դուրս կթափվի արդեն։ Սահակյանները երկհարկանի տնակի երկրորդ հարկում են ապրում։ Երկու տարվա համար նախատեսված այս տնակը մյուսների նման արդեն 34 տարի որպես կացարան է ծառայում անօթևան գյումրեցիների համար, փտած ու քանդված տանիք առաստաղով եւ հատակով։ Այդտեղ պատալոգ չկա։ Այդ դիկտնով կա, զավասկով զարգաց է, չկա, փողը կախեր են գենքը։ Ամուսնս հանեց, մնացել էր թփերը, մեկ էլ պատրաստ ցելոֆան աշտագից ցեկլավատ կթափվեր։ Տանտիրոջ հինարական հմտություններն ու երևակայությունը արդեն չի հերիքում։ Խոնավությունից ճկված հատակը նոր քայլել սովորող երեխաների համար հաշտել են գորգերով ծածկելով, բայց դրանով փլուզման վտանգը չի կանխվել։ 5 անչափահաս երեխաներից ավակը 8 տարեկան է, կրտսերը 8 ամսական։ Ընտանապես բոլ գույցն ունի։ Ժեշտերով, քարերով։ Մենք հայեր ենք գցել, որ գերանները փոխան, այս ուղղության գերաններ փտազը չկա ընդառապես։ Պորտֆոլիոն է։ Գյումրիի Շիրակ Շինբանավանը տնակային մեծ թաղամաս է, որտեղ ավելի քան 100 ընտանիք է ապրում, ովքեր ապաստանել են շինկազմակերպության հեռանալուց հետո։ Պայմանները նույնն են, բայց այս մոդուլներում բնակվողներին որպես տնակի բնակիչ քաղաքապետարանը չի հաշվառել, քանի որ նրանք հիմնականում երկրաշարժի հետևանքով բնակարան չեն կորցրել։ Գործադիրին դիմելու դեպքում մերժումը նույն հիմնավորմամբ է։ Դեռ 2751 տնակ կա հաշվառված։ Այդ կացարաններում այլևս անհնար է կարկատել կաթացող տանիքներն ու փտած հատակը, իսկ կառավարությունում խնդիրը դեռ քննարկում են։ Երբ որ նիստը եղավ Երևանում, փոխվարչապետի ներկայությամբ քաղաքաշինական կոմիտեն հայտարարեց, որ մենք այլևս բոլորին բավարարել ենք, մենք չունենք, բայց մեր կարծիքով այդպես չի։ Կան մարդիկ, որոնց գործերը ուսումնասիրելով մենք ուղղորդում ենք, որ դիմեն դադարան իրենց իրավունքները վերականգնելու։ Ճիշտ է, այդքան շատ մեծ չի հոսքը դադարան, բայց էլի ունենում ենք դեպքեր, այսինքն խնդիրը դեռևս ամբողջովին լուծված չէ։ Երկրաշարժին տուն կորցրած մոտ 200 ընտանիք դեռ բնակարանային փոխհատուցում չի ստացել, սահմանվաճամկետում փաստաթղթեր չներկայացնելու պատճառով։ Հարց է, թե կառավարությունը նրանց բնակարանի շահառու կճանաչի, թե ոչ։ Եթե ասեմ, որ 2005 թվականին ավելի բարվոք էր վիճակը, գրված էր այդպես երրորդ կետը, որ խթանում է բնակարանաշինությունը, ստորակետ, միջոցները ձեռնարկում քաղաքացիների բնակապահովման համար։ Իսկ հիմա մի քիչ փիլիսոփայական, այսպես լողացող մի հատ արտահայտություն է, եւ այդ արտահայտությունից մենք չենք կարող այսպես կարճել ու ասել, որ այ հարգարժան պետություն, դու պարտավոր ես քո քաղաքացիներին ապահովել կացարանով։ Փաստաբանի խոսքով Հայաստանում քաղաքացիների բնակարանային իրավունքը պաշտպանված չէ։ Սա ավելի ակնհայտ է աղետի գոտում, երբ տասնյակ տարիներ ընտանիքներին բնակարաններ հատկացվեցին կորցրած սենյակների թվով, այսինքն ընտանիքների աճը հաշվի չառնվեց։ Սա էլ հանգեցրեց ներընտանեկան լուրջ խնդիրների, աշտագաղթի ծավալների աճի։ Ավելին, տնակները Գյումրիում ապօրինությունների ու չարաշահումների հնարավորություն ընձեռեցին, այդ թվում ընտրական գործընթացների ժամանակ։ Գալա հերուստանկերություն ռեգիոն 5+ համար։